Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շնորհակալություն Արմենիա թեդեի լրատվական կայք, Արաքսիս Սնխչյան, պարոն Մամիջանյան, փաստորեն 3 Բեռլինում երկօրյա բանակցությունները որևէ շոշափելի արդյունք չարձանագրեցին, դե համենայն դեպս պաշտոնական հաղորդագրությունից դա չէր երևում, իսկ բանակցությունները սկսելուց առաջ Ժնևում Արարատ Միրզոյանը այսպիսի հայտարարություններ արել, ուղիղ մեջ բերում եմ, որ 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրի հիման վրա միմյանց տարածքային ամբողջականությունը հարգելու սկզբունքը և 1991 թվականի սահմանը վերականգնելու նպատակով սահմանազատման գործընթացի իրականացումը հետևողականորեն մերժվել են Ադրբեջանի կողմից, արդյոք սա նշանակում է, որ բանակցությունների նոր սկզբունքներ պետք է հավատարմագրել, համաձայնեցնել և ինչ սկզբունքներ պետք է դրանք լինեն։ Բավական ծավալուն պատասխան եմ ենթադրում ձեր հարցը, սկսենք նրանից, որ նորից մենք անդրադառնում ենք Ալմատային, որը բանակցային փաստաթուղթ դարձավ Ադրբեջանի պահանջով և Միրզոյան, Փաշինյան հանճարեղ դիվանագիտական զույգի ձեռամբ։ 1. 2. Դրա մասին գրել էր ՀԿ փոխնախագահական խաղ բանտարկյալ Արմեն Աշոտյանը, դրա մասին խոսել եմ ես այժմ Ամբիոնից, որ կարծես թե Ադրբեջանի ևս մեկ պահանջ իրականացվեց և փոխվեց միջնորդ։ Մենք ունենք 2 տարբերակ, ու ձեր հարցը, եթե չեմ սխալվում, իշխողներին էիք տվել, թե պարոն Օհանյանին, առային, որ ենք 2 տարբերակ ունենք, կամ միջնորդ է փոխվում Թուրքիայի Ադրբեջանի պահանջով, կամ առանց միջնորդի բանակցության ենք գնում, էլի Ադրբեջանի պահանջով, այստեղ երկար վերլուծելու բան չկա։ Բայց իմ ելույթի ժամանակ ես մի բան էի ասել, որը մինչ օրս չի հերքվել, կապված Ուկրաինայի գործերի հավատարմատարի, փաստացի դեսպանի, հա, հայտարարության հետ, Ուկրաինայի դերակատարումը, տարածաշրջանում խաղաղացում եւ այլն։ Հաշվի առնելով նաև այն փաստը, որ Փաշինյանը փորձում է Ալմատայի պայմանագիրը պրոյեկտել նաև Ուկրաինայի պարագայում, ինքը էլ տարբերակը գտել է, աշխարհում ինչ կոնֆլիկտ գտնում է Ալմատայով ալուծում։ Այսօր հերքում չի եղել։ Համարը մի շաբաթ անցել է, ես հայտարարել եմ, որ նման մտավախություն ունեմ, բայց ոնց որ Գերմանիան էլ չի միջնորդը, ոնց որ Ուկրաինայի համար է նման տրամադրություն նախատեսված, ենթադրում եմ Ալմատայի հետ կապված ինչ-որ սոուսա ներկայացվել։ Ինչ վերաբերում է բանակցային սկզբունքներին, Փաշինյանենք հերոսաբար Հայաստանի Հանրապետության գոյության 3-րդ տասնամյակի կեսերին մոտենալուց հերոսաբար շատ մեծ ձեռքբերում են ունեցել Հայաստանի տարածքային ամբողջականությունը ճանաչող երկրների հետ, իրանք բանակցում են։ ՄԱԿ-ի անդամ բոլոր երկրները Հայաստանի տարածքային ամբողջականությունը ճանաչում են։ Ու հա Պակիստան, Սաուդի առանձին պատմությունը։ Այսինքն հաջորդը ի՞նչ է լինելու, որ Փաշինյանը հերոսաբար այնպես ասաց, որ արեց, որ արևելքում արևը ծակի, ու ինքը պատրաստ է բանակցի բոլոր այն մարդկանց հետ, ովքեր համարում են, որ արևը արևելքում է ծակում։ Այսինքն այդ այստեղ մեկը նստած էր մի քիչ առաջ ինքնիշխանությունից էր խոսում, բան ինչ որ տենց բաներից էր խոսում, հետո ձեր ինքնիշխանությունը։ Այսինքն այն ձեռքբերումը, որ Հայաստանի Հանրապետությունը անկախացման պահին ուներ, հիմա իրանք հերոսաբար պաշտպանում են, մենք անում ենք ամեն ինչ ինքնիշխանության և տարածքային ամբողջականության պահպանման համար։ Արա դրանք պրոբլեմներ չէին մինչև ձեր գալը, դրանք հարցի կասկածի տակ չէին։ Այդ է իրանց արտաքին քաղաքականությունը ընդամենը։ Թե ինչ սկզբունքներ կներառվեն, դե ես չգիտեմ, էլ ինքը առանց Ադրբեջանի մասնակցության պարտվողական թղթեր է ստորագրում Գրանադայում, ես ինչ իմանամ իր երևակայությունը, ինչի կհասնի։ Կարող է գնա մի 4-5 երկիր հավաքի, ստորագրեն, որ չգիտեմ, Սևանը Հայաստանի Հանրապետության տարածքում է գտնվում, մի 2 տարի պոակները, ֆեյքերը, պերֆեկտիվիները, գնելները եւ նմանօրինակ երևույթները ասեն, տեսակ Փաշինյանը ինչ արեց, Սևանը Հայաստանի տարածքում ճանաչեց, չնայած Փաշինյանի դեպքում փարս չի կարող ասի ուրիշ բաներ։ Ներողություն, իսկ ձեր դիրքորոշումը ինչպիսի սկզբունքներ պետք է հավատարմագրել ունենության գալ դրանց։ Նախ մինչև սկզբունքներին անդրադառնալը մենք մի քանի խնդիրներ ունենք պատասխանելու։ Առաջին, այդ ո՞նց ենք դեմարկացիա դելիմիտացիա քննարկում Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում Ադրբեջանի զինված ուժերի ներկայությամբ։ 1.
Երկրորդ, խնդիր չկա, եկեք հասկանանք ինչ սկզբունքների շուրջ ենք բանակցելու, բայց միաթեքեք հասկանանք նախորդ սկզբունքների հետ ինչ կատարվեց։ Մենք 3 հիմնարար սկզբունք ունեինք, որոնք 5 անգամ հայտարարել էին Ռուսաստանի, Ամերիկայի եւ Ֆրանսիայի նախագահները, որը ռատիֆիկացվել է ՍԵՊԱ-ի մեջ, մեր բանակցած ՍԵՊԱ-ի մեջ, եւ անդամ բոլոր երկրների կողմից։ Այդ սկզբունքներից մեկը ինքնորոշման իրավունքներ, մյուսն էլ ամենակարևորը այս պարագա, այս իրողության պարագայում, ուժի կիրառման կամ ուժի կիրառման սպառնալիքի բացառումը կոնֆլիկտի կարգավորման մեջ։ Միաթե եկեք հասկանանք այդ ոնց ստացվեց, որ այդ սկզբունքը ոտնահարվեց, որովհետև եթե նախորդ սկզբունքների ոտնահարման խնդիրները չվերահանվեն, նոր սկզբունքները մոտ նույն արժեքը կունենան։